Պարոն Վարդևանյան, փաստարկները բերված որքանով հաշվի կառնի Սահմանադրական դատարանը խորհրդակցական սենյակում։ Դուք տալիս եք ամենաբարդ հարցը հաշվի առնելով, որ մենք իսկապես բարդ ժամանակներում ենք գտնվում։ Երբ մենք խոսում ենք դատաիրավական համակարգի անկախության խնդիրների մասին, իհարկե Սահմանադրական դատարանին պետք չի որևէ մի իրավիճակում դիտարկել դատաիրավական համակարգի ծավալի մեջ, քանի որ ինչպես քանիցս այս դատաքննության ընթացքում ընդգծվեց, Սահմանադրական դատարանը վերիշխանական մարմին է, այդ թվում նույն դատական իշխանությունից էլ է վեր։ Բայց իհարկե ժամանակներն են բարդ։ Կարծում եմ առնվազն շատերը երևի թե համակարծիք կլինեն մեր հանրության ներկայացուցիչներից, մեր հայրենակիցներից, որ դիմողների կողմից, բացառությամբ մեկ դիմողի, փաստարկները, որոնք ներկայացվեցին, առավել քան համոզիչ են։ Մյուս կողմից, եթե նույնիսկ ներառենք այն 7-րդ դիմողին էլ, պայմանականորեն, ապա քավլիցի, թող ընտրության արդյունքները անվավեր ճանաչվեն։ Ի վերջո դուք նկատեցիք, այդքան խոսվեց, որ տեղի են ունեցել ընտրախախտումներ, իբրև ընդդիմության կողմից, ինքնին դա արդեն աբսուրդային պնդում էր, բայց այդպես էլ որևէ մեկը նման պնդում, որ այդ խախտումները իբր հերիք չի գոյություն են ունեցել, մի հատ էլ էական ազդեցություն են ունեցել ընտրության արդյունքների վրա, չկատարեցին նման պնդում։ Հարց ու պատասխաններից մեկի ժամանակ ես ուղիղ հարց տվեցի երրորդ անձին, որ եկեք գնանք նոր ընտրությունների, կամ թող լինի երկրորդ փուլ։ Քանի որ եթե իրենք իրենց ասածին հավատում են, նույն այդ ընտրակաշառքների իբր աբսուրդային պատմությունները, բա թող այդ դիրքորոշումը ներկայացնեին, բայց այդպես էլ դա չարեցին։ Հակառակը, ամեն կերպ նահանջեցին այդ պնդումից։ Այս օրերի դատարանի կողմից Առնվազն մինչև Սահմանադրական դատարանում նիստերի մեկնարկը, այո, նաև քաղաքացիական պայմանագրի կողմից նման դատողություններ արվում են։ Հիմա առնվազն նաև ֆիքսենք, երբ որ խոսում էին ընդդիմադիր ձայների իբրև լեգիտիմության մասին, դա արդեն հերքվել է ամբողջությամբ, բայց դրա մասին չէ այս դատաքննությունը։ Այս դատաքննությունը նրա մասին է, որ իսկապես 2026 թվականի հունիսի 7-ի ընտրությունները ուղղորդվել են եւ զուգորդված են եղել զանգվածային կազմակերպված ընտրախախտումներով, որոնք հակասում են Սահմանադրությամբ երաշխավորված ընտրական համակարգին։ Սա է ամբողջ ցավը, եւ Սահմանադրական դատարանը իհարկե ունի բոլոր Սահմանադրությամբ նախատեսված լիազորությունները դրան պատշաճ արձագանք տալու։ Եվ հաշվի առնելով խոսվի թեև այն հարցերը, որը տրվում էր կողմերին, դուք ինչ կարծիքի եք, ի սկզբանե ինչ որ անաչառություն էր վիճարկվում կամ կասկածի տակ դրվում։ Սահմանադրական դատարանի կազմի լեգիտիմության մտահոգությունը մենք ընդգծել ենք հենց առաջին նիստին, դրա հաղթահարման մեխանիզմն էլ առաջարկել ենք։ Այլ հարց, որ այդ մեխանիզմը չի իրացվել, որովհետև իդեպ Սահմանադրական դատարանի կազմում, եթե նույնիսկ մեկ դատավոր լեգիտիմության խնդիր ունի, այն ամբողջությամբ ստվերում է Սահմանադրական դատարանի ամբողջ կազմին։ Իդեպ հենց այդ հիմնավորումն է ներկայացվել Սահմանադրական դատարանի դատավորներից մեկի կողմից, երբ քննարկվեց Սահմանադրական դատարանի թվով 3 դատավորների մասնակցության անհնարինության հարցը։ Այսինքն պատճառը ոչ թե եղել է, որ եկեք այդ մեկը կամ երկուսը չմասնակցեն, այլ պատճառը հենց եղել է նրանում, որ եթե իրենք մասնակցում են, ապա ամբողջ կազմի լեգիտիմության խնդիր է ի հայտ գալի։